Երևի ձեզ թվում է որ ես հիմա ինչով եմ զբաղված, զբաղված եմ բախտ բացելով, բայց ոչ, ես պարզապես այսպես փորձում եմ դասավորել եւ իհարկե եւս մեկ անգամ իմ շատ սիրելի հեռուստատողներին հիշեցնել առողջության համար շատ կարեւոր եւ անհրաժեշտ մի երևույթի մասին, որը իմ սեղանին դրված է։ Բարբերաբար խոսում ենք, ներկայացնում ենք 2015 թվականն է արդեն, 2015 թվականին այս ամենի վերաբերյալ որոշակի նորություններ կան եւ իհարկե այդ ամենը սիրով ուզում ենք ձեզ ներկայացնել։ Ներկայացնում ենք համընդհանուր բոլոր հեռուստադիտողներին, ովքեր հետաքրքրված են եւ անհրաժեշտության դեպքում օգտագործում են։ Իսկ նրանք, ովքեր որ պարզապես մատերի արանքով են նայում այս երևույթին, ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, ես անձամբ օգտագործում եմ եւ ինձ համար արդեն հասկանալի է այս երևույթի հզորությունը եւ կարեւորությունը։ Այդ իսկ պատճառով եւս մեկ անգամ մեր տաղավարում արդեն 2015 թվականին հրավիրել ենք իմ լավագույն գործընկերներից մեկին, Գևորգին, եւ ուզում եմ սիրով ողջունել նրան եւ ասել բարև Գևորգ, բարի գալուստ մեր շոու 2015 թվականին։ Բարև, բարի երեկո, բարի երեկո սիրելի հեռուստատեսողներ։ Շնորհակալություն, բողոքում չէ։ Սա ինձ։ Սա Օստապ Եբրագիմովիչը։ Դրանից ունեմ։ Կինոկարծիք։ Սա ինձ ակե, սա ինձ ակե։ Որ կինոն է Սա Օստապ Եբրագիմովիչը, զայ շուրը թե։ Ոսկե հորթը։ Հորթը։ Ոսկե հորթը, այո, սա ինձ ակե։ Որոշակ խառնում են իվասում են ոսկե ցելիկը։ Սա ինձ, սա ինձ։ Մարդիկ միշտ խառնում են, չէ՞, ոսկե ցելիկը ու ոսկե հորթը։ Ոչ սիրելի հեռուստատեսողներ, բարի երեկո, բարի երեկո Գրիշա, ինչպես որ նախաբանն էր հետաքրքիր, այդպես էլ հրավիրեցիր, որ միասին զրուցենք նորից։ Զրուցենք կրկին անգամ, ես ասեմ, որ արդեն ես ձեռք բերեցի եւս մեկը, դա նոր է, խնդրեմ ուշադրություն դարձրեք իմ օգտագործելու համար եւ օգտագործում եմ պարբերաբար, արդեն կանոն եմ դարձրել սա օգտագործելը, ամեն առավոտյան արտանում եմ, քառնում եմ, խմում եմ եւ էներգիաս անսպառ է, մի բան շատ կարևոր, ստամոքսի հետ կապված խնդիրներս իսպառ այս պարագայ վերացած են, այն ցավերն ու այն սուրցակոցները, որ զգում էի կապված ստամոքսի հետ, այլևս չունեմ, դա ինձ վրա եմ զգացել եւ ինչ որ ես զգացել եմ, դա ուզում եմ փոխանցեմ հեռուստատեսողներին։ Չգիտեմ, ամեն օրգանիզմ նույնն է տանում սա, թե Չէ, տարբեր, տարբեր, յուրաքանչյուր օրգանիզմ իր տեսակի մեջ, օրգանիզմ կա, որ 1-2 օրում արդեն արդյունք է տեսնում, որևէ հիվանդության տկարության դեմ, օրգանիզմ կա մեկ շաբաթ հետո, իսկ օրգանիզմ կա հենց առաջին օրվանից չի ընդունում, որովհետև սովորական միշտ օրինակը վերել ենք, դմարը սովորական գրգռիչ ու տեստ կարող է լինել, ասենք մեկը պոմիդոր ուտում է լավ է զգում, մյուսը ունենում է խնդիրներ, խնդրումներ եւ այդպես բազմաթիվ ուտեստեր, մարդիկ կան, ովքեր եթե հաց ուտեն, ցորեն, այսինքն այդ ցորենազգի բույսերից ուտեն, անմիջապես ալերգիա կունենան, վատ կտանեն։ Այսինքն ամեն օրգանիզմ ինդիվիդուալ է, բայց որ արդյունավետ է, դրա մասին խոսք չկա, ու դրա մասին փաստում են մեր հեռուստատեսողները, այ հաղորդման ընթացքում կզանգահարեն եւ կկիսվեն իրենց կարծիքով։ Ես շատ եմ ուզում նաեւ զանգահարեն մեզ այն հեռուստատեսողները, ովքեր զգացողություններ են ունեցել այս երևույթի հանդեպ եւ առասարակ օգտագործում են եւ լավ են զգում իրենց եւ փորձեն դա ներկայացնել ոչ թե որպես գովազդ, այլ որպես իրականություն, որովհետեւ շատ հաճախ, երբ որ ես ու դու ենք նստած խոսում, շատերի մոտ կարծիք է ձևավորվում, որ մենք գովազդում ենք այս ապրանքը։ Երբեք։ Եվ բնականաբար այն հեռուստատեսողները, ովքեր որ օգտագործում են կոնկրետ ինձ նման մարդիկ, ես ասում եմ այն անկեղծ, ինչ որ ինձ հետ պատահում է, կատարվում է եւ իհարկե ես շատ ուրախ եմ, որ այս երևույթը եկավ ինձ օգնելու այդ հարցում։ Որովհետև այս երևույթը երևի շատ հեռուստատեսողների համար միգուցե չեն հետևել տեղյակչան, այս երևույթը պարս հայկական մեջ ասված կտավատն է եւ կտավատի միջուկը մանրացված, որը բավական արդյունավետ է շատ ու շատ հիվանդությունների դեմ, առաջին հերթին իմունային համակարգի եւ բոլոր օրգանիզմի օրգանների, ովքեր ունեն խնդիր, անցնելով օրգանիզմ կարողանում է բոլոր օրգաններին, ասենք տվյալ պային վերցնենք լիարդը, որը կատարում է արյան զտման իր գործնեությունը, ունի խնդիր, ունի խնդրեմ իր աշխատանքի հետ, ոչ թե գնում է այս flaxul lignans-ը իդեմս կտավատը, ոչ թե գնում է դառնում է արյան զտիչ, այլ գնում է եւ դառնում է խթանիչը, այսինքն լյարդին օգնում է ճիշտ կատարել իր ֆունկցիան, նույնը ստամոքսի, նույնը իսկ օրգանների դեպքում։ Այնպես որ լավ արդյունավետ միջոց է առասարակ առողջ ապրելու։ Իսկ ինչու ոչ։ Չունենալ խնդիրներ, չունենալ ցավեր, առավոտյան արտանալ թարմ, չունենալ օգնացություն, ինչը պետք մեզ։ Ի սկզբանե ինչու ենք միացել այս ակցիային, ասել եմ ու կրկնում եմ, ընդհանրապես առողջ ապրելակերպի համար բավական է բացում ես մարդկանց դարակները, երբ բացում են քո ներկայությամբ, տեսնում ես 100-ից ավելի անուն դեղորայք է դրված, ամսաթվերով կամ այսպես շաբաթվա օրերով բաժանված։ Մեծամասնությունը քիմիական բաղադրությամբ դեղորայքներ են։ Առասարակ բնությունը մեզ տվել է ցանկացած հիվանդության դեմ դեղամիջոց։ Իդեմս կտավատի, մեղրի, ավելուկի, այսինքն բազմաթիվ բույսեր կան, որոնք միանգամից արդյունավետ են օրգանիզմի համար։
Հասկանալի։ Արդեն մեզ արձագանքում են, ես կցանկանամ լսել հեռուստատեսողներին եւ ալբերաբար կցանկանամ որպեսի ավելի ակտիվ լինեն հեռուստատեսողները, ինչու որովհետեւ սա շատ կարեւոր հանգամանք է մեզանում եւ այս ամենի հետ կապված զրուցում ենք հենց այսօր։ Ողջույն։ Ողջույն Գրիշա ջան, ողջույն եւ ողջունում եմ ձեր հաղորդումը։ Ես ուզում եմ գովաբանել ձեզ պլաստիդի հետ կապված, քանի որ ես ինքս եւ ամուսինս օգտագործում ենք։ Եվ շատ ուրախ եմ, քանի որ ես արդյունքը արդեն տեսնում եմ էներգիայի հետ կապված, ընդհանուր հյուսվածքների հետ կապված, զգում եմ, ես ինքս բուժքույր եմ եւ գիտեմ այդ ամբողջ էությունը ինչու է կատարվում, բայց միակ մի հարցում ունեմ։ Օրինակ ամուսինս հիպերտոնիկ հիվանդ է եւ օգտագործում է իմ հետ հավասար, բայց ցավոք սրտի 10 օրվա ընթացքում ինքը ինչ սկսեց օգտագործել, ավելի բարձրացավ իր ճնշումը եւ զարմանալին այն է, որ ես չեմ կարողանում հասկանամ, արդյոք միգուցե ֆունկցիան է խանգարվում եւ նոր է սովորում այդ ֆլաքսիդին, թե ինչնա պատճառը, չեմ կարողանում, կարող եք բացատրել ինձ, թե մի հայտարարի կանք եւ չվախենամ ես դադարեցնեմ, թե շարունակեմ օգտագործել, որտեղ օրվա ընթացքում շատ ատատանվում։ Շնորհակալություն, շնորհակալություն զանգի համար, շնորհակալություն զանգի համար, սիրելի հեռուստադիտող։ Առաջին հերթին ինչ որ կխնդրեմ, նախ ես ուզում հայտարարություն անել, ես բժիշկ չեմ եւ հարցեր կան, որոնց պատասխանները եթե ու չեմ ուսումնասիրել, տեղյակ չեմ, ապա չեմ ախոսի դրա մասին։ Մայրս նույնպես հիպերտոնիա ունի, արյան ճնշման հիպերտոնիա, այսինքն երևի 25-30 տարիներ առաջ զոբի, գախտի զոբի հետևանքով, չհայտնաբերելու հետևանքով անընդհատ ֆունկցիոնալ խանգարում էր տեղի ունենում ճնշման եւ շատ ուշ հայտնաբերեցին ու հեռացրեցին, բայց արդեն մնացել էր այդ խնդիրը մինչեւ այսօր։ Ես ուղարկում եմ արդեն երրորդ ամիսն է, թե չորրորդ ամիսն է։ Ես ուղարկում եմ, մայրս խմում է եւ շատ լավ է զգում։ Այսինքն սա ինդիվիդուալ օրգանիզմի է։ Խնդրում եմ, սիրելի հեռուստատեսող, առաջինը ինչ որ անեք, ափսոս վաղը շաբաթ է, երկու շաբթի օրը տարեք մի հատ բժիշկի, որովհետեւ ձեր ընտանեկան բժիշկը ավելի ճիշտ ու քննությունից հետո կարողանա ասել, թե ինչում է խնդիրը։ Հա, օգտագործել թե ոչ, շարունակել թե ոչ։ Այո, որովհետև չեք կարողանա ասել, միգուցե ուրիշ խնդիր կա օրգանիզմում դրա համար է այդպես լինում, միգուցե անոթների հետ կապված խնդիրներ կան, միգուցե անոթների վնասված կա, միգուցե աղիքային ճաքեր կան, խնդիրներ կան, որոնք առաջացնում են հակառակ։ Պետք է անպայման բժշկի գնալ։ Գրկտում եմ, այս հիպերտոնիա ունի ճնշման եւ օրեր առաջ զանգահարեց, ասաց վերջացել է, ասացի կուղարկեմ 4-5 օր միջանկյալ եղավ, դե արդեն գարնանային սեզոն է գալիս, արդեն իսկ հիպերտոնիաների մոտ ահավոր վատ է լինում։ 4 օրվա ընթացքում 2 անգամ բարձրացել էր, որից մեկը շատ բարձր, 260-220-ի էր հասել։ Եվ փառք Աստծո, մի քանի օր անց հասցրեցի եւ հիմա արդեն խմում է նորից նորմալ։ Ստաբիլացում։ Այսինքն շարունակական օգնում է նրան։ Անպայման, անպայման, անպայման բժշկի գնացեք, որովհետեւ չես կարողանա այսպես ասել, թե ինչու է այդպես։ Բարբերաբար ինձ շատ հեռուստատեսողներ են զանգահարում, ոչ թե հեռուստատեսություն, այլ անձնապես հեռախոսահամարից, կարծես թե նրանց համար նորանոր բացահայտում է այդ երևույթը։ Ինչին բարբերաբար առհասարակ այս մեր ուղիղ եթերները կազմակերպում հենց այս երևույթի վերաբերյալ, որովհետեւ շատերը դեռ ցանոթ չեն, տեղեկացված չեն եւ ուզում են շատ-շատ տեղեկանան, այնուհանդերձ կազմակերպում ենք այս կարգի եթերները եւ իհարկե փորձում ենք օգտակար լինել հեռուստադիտողներին, բայց շատ ճիշտ է նկատում, որ տարբեր օրգանիզմ տարբեր ֆունկցիոնալ խնդիրներ ունի, ավելի լավ է մանավանդ եթե կա հիվանդության աղբյուր, այդ տարբերակով ավելի լավ է բժիշկներին առաջարկել այս երևույթը եւ իհարկե ինքնուրույն չորոշեք կամ որոշիչ չդառնաք այս ամենը օգտագործել։ Եթե անհատական նշված մի քանի դեպքեր կան, դրանց մասին խոսել ենք բազմիցս, ասենք լեղապարկի խոլեցիստիտը եւ շարժվող քարերի պատմությունը եւ 1-2 այլ խնդիրներ կան, հղի կանանց, ասենք մի քանի խնդիր հիվանդություն ունեցող մարդկանց եւս հազվագյուտ հակացուցվում է, ինչու, որովհետեւ օրինակ վերցնենք, օրինակ լեղապարկի խոլեցիստիտի ժամանակ արդեն ֆունկցիոնալ խանգարում կա եւ լեղապարկը արտադրում է չափից ավելի լեղի եւ արդեն իսկ օրգանիզմում լեղին ավելի շատ է, երբ մենք ուղարկում ենք, ընդունում ենք ֆլաքս, նա օգնում է լեղապարկին ավելի շատ լեղի արտադրել, այսինքն ավելի է կրկնապատկում եւ անընդհատ դառնում կզգանք, այնպես որ բժշկի դիմելը ճիշտ է այդ դեպքում, իսկ եթե չեն առաջանում, ապա խմել եւ լինել առողջ ու առույգ ամբողջ օրը։ Ողջույն, լսում ենք սիրով ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լսում ենք։ Գրիշա ջան, Գևորգ ջան, շատ շնորհակալ եմ ձեր հաղորդումը, որ միացրել եք։ Ես արդեն Հեռուստացույցի ձայնը իջեցրեք, խնդրում եմ։ Տիկին, ուզում եմ ասել, իջեցրեք հեռուստացույցի ձայնը, որ անընդհատ այսպես չընդմիջեք դուք։ Ձայնը իջացրած է։
լսում ենք ձեզ։ Ես արդեն օրդեր եմ արել ձեր առաջը հաղորդումից, ամիսու կեսա օգտագործում եմ, ես լյարդի պրաբլեմ ունեի յուղոն, եւ խոլեստրոլ ունեի շատ բարձր, անալիզս հանձնել եմ, այսօր բժիշկ եմ գնացել, բժիշկ ասեց, որ մի բան էլ պակասել ասեց, խոլեստրոլը տելա շատ իջել, ամեն ինչը կարգավորվել ասեց։ Ատեն չշարունակի, ես խորհուրդ եմ տալի, որ բոլորը օգտագործեն, ամեն ինչի համար շատ լավ է, ես որ շատ լավ եմ զգում, շատ շնորհակալ եմ, աստված ձեզ հետ։ Այո, ձեր ձայնից երևում է, որ դուք շատ լավ եք զգում, և դա շատ լավ է, որ լավ եք զգում, շատ ուրախ ենք, որ օգտակար ենք եղել ձեզ այդ հարցում։ Եվ տա աստված շնորհակալություն, շնորհակալություն զանգի համար, տա աստված մեր հայրենակիցները թող չզանգարեն մեզ, բայց թող բոլորն էլ մտնեն իրենց տուն և այսպիսի բարձր ձայնով ճչան, որ արդեն բժիշկից վերադառնալուց բժիշկը ասել է ամեն ինչ լավ է ու կարգավորվել է։ Եթե կարողանում է այս հրաշքը, ահա թե ինչու համար ենք աշխատում մենք, սիրելի հեռուստատեսողներ, որպեսզի այս առողջ ձեզ ենք շնորհակալ, այս առողջ ապրելակերպի պայմանը, որը առաջարկում է մեզ բնությունը և տվյալ պային բնության հրաշքը ճիշտ կերպով մատուցված NDI-1 ընկերությունը, առաջարկում է որպես առողջ ապրելակերպ, տեսնում եք դեղորայքով ինչքան շարունակական պետք է շարունակենք, իհարկե, եթե բժիշկները, մեր հայ բժիշկները ավելի շատ տեղեկանան սրա մասին և մեր հայրենակիցներին ավելի շատ առաջարկեն, ավելի լավ կլինի առողջ ապրելակերպը առջևում։ Ողջույն, դուք եք եթերում։ Այո, բարևս։ Բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Ես Գևորգին մի հարցում ունեմ, ես ուրեմն ասեմ երկու ամիս է խմում եմ այդ համեպիսերմը, օգուտը շատ եմ տեսել, բայց ես հիմա գործողություն եմ ունեցել, լեղապարկս եմ վերացել և հաստաղեց ես։ Մեղապակ և հաստարիկ արդեն վիրահատել է։ Բժիշկներին հարցրել է, կարելի օգտագործել, պատասխան չեն տվել։ Հաստարիկը վիրահատվել է և լեղապարկը հեռացրել են, թե ինչ են արել, քարեն է արել։ Ահա, ուրեմն այսինքն վտանգը այն էր, որ պետք է լեղապարկի խոլեցիստիտի կամ քարի, շարժվող քարի դեպքում, երբ լեղապարկին ավելի ակտիվացնում է ֆլաքսուլ լիգնսը, այդ ժամանակ շարժվող քարը ցավեր էր առաջացնում, մյուս դեպքում լեղարտադրության, եթե չունեք լեղի, դրա խնդիրը չունեք, վիրահատված է, ցանկացած վիրահատության դեպքում էլ, ինչպես մեր հեռուստատեսողներից մեկը նախորդ օրը ասաց, ուղիղ եթերում, ասաց այս հենց այս ֆլաքսուլ լիգնսը փոշին, մենք եւ խմում ենք, ասաց, եթե սա մի փոքր խառնես մեղրի հետ, որպեսզի կպչուն դառնա, եւ արտաքին վերքի վրա օրգանիզմիդ դնես փաթաթես, մի քանի ժամում լավացնում բուժում է վերքը։ Այսինքն եւ հակաբորբոքային է առասարակ եւ տոնուս տվող, այնպես որ կարող եք խմել եւ փորձել ուժերը վերականգնել, այսինքն իմունային համակարգը բարձրացնել, որպեսզի այդ վիրահատված, ծակված, կտրված տեղերը ֆունկցիոնալ առումով օրգանիզմը արդեն չունի լեղապարկ, այսինքն օրգանիզմը մի փոքր ավելի տկարություն ունի մարսողության հետ խնդիրներ կունենան։ Փորձեք խմել եւ ձեր օրգանիզմի վրա զգալ, որքան արդյունավետ կլինի։ Շնորհակալություն, ձեզ առողջություն։ Ողջույն, դուք եք եթերում։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լսում եմ։ Բարև ձեզ։ Ես մի հարց ունեմ, ես նայում եմ ձեզ հետ և հետաքրքրված եմ այդ բանը, մենք Ֆիլադելֆիայից ենք։ Ֆիլադելֆիայից, շատ հաճելի։ Ֆիլադելֆիայից, ոնց կարող ենք օրդեր անել։ Ինձ թվում է այդ հեռախոսը համարը, որը պատկերված է հեռուստաէկրանին, կարող եք զանգահարել, պատվիրել այդ ձեր ցանկացած իրը և այսինքն տարբեր տարաներով են, պատվիրել և ձեզ կուղարկեն, ինձ թվում է։ Անպայման, մենք իրականացնում ենք Ամերիկայի համար, ում պետք է դիմենք։ Կրկին անգամ ասում եմ, հեռուստաէկրանին պատկերված է հեռախոսը համար, հիմա տեսնում եք։ 310-868-88 այս հեռախոսը համարով զանգահարեք և ընդեղ ձեզ ամեն հարցում կոգնեն։ Այո, Ամերիկայի Միացյալ Նահանգներում և Կանադայում իրականացվում է շիփինգ, այնպես որ կարող եք զանգարել, սիրելի հեռուստատեսողներ, որտեղ էլ բնակվելիս լինեք, 310-868-8282 սա հեռախոսը համարն է, որով հենց հիմա զանգարելով կարող եք պատվիրել անկախ այն հանգամանքից, թե որտեղ եք ապրում դուք։ Ողջույն, դուք եք եթերում։ Այո։ Լսում ենք ձեզ սիրով։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գևորգ ջան։ Այո։ Հալո։ Այո, լսում եմ ձեզ։ Գևորգ ջան, ուրեմն ես խմել եմ ձեր փոշին, ասեն երկրորդ ամիսը վերջացա, ես համ շաքար ունեի, համ շում ունեի, ես խոլեստրոլ ունեի, ես խոլեստրոլս անցել բալես, ես ճնշումս լրիվ կանալու, հիմա էլ շաքարի դեղել չեմ խմում, շատ շնորհակալ եմ, ապրեք դուք։
Ձեզ շնորհակալություն, որ ծողորանք եք։ Լավ է ցավտանում, ես էլ քո ռեկլամարա ձևորյակնալա։ Ես էլ տիկնոջը կասեմ, որ այդ ճնշումի համար սա ամենալավ միջոցն է։ Ամենալավ, որովհետև եթե մարդու խոլեստրոլի շնումա, ես դրանից լավ անգամ շաքարը կանոնավորվում է։ Տիկին ջան, ես որ արխայի խմեք, դա ոչ մի ճնշում չի բարձրացնի, հակառակը։ Եվ շնորհակալություն։ Շնորհակալություն, իրոք ուրախ ենք, որ մեր հերոսայտողները կարողանում են գտնել իրենց առողջության բանալին անկախ տարիքից։ Ինչքան լավ է, պատկերացրեք, ճնշման համար առանձին դեղ պետք է խմեր, խոլեստերոլի համար առանձին դեղ պետք է խմեր, շաքարի համար առանձին դեղ պետք է խմեր, այդ քիմիական բաղադրությամբ դեղորայքը, եթե օգտակար կլինեին տվյալ օրգաններին, ապա կվնասեին որոշ այլ օրգաններ։ Այնպես որ գտեք ճիշտ ճանապարհը եւ 31868282 հեռախոսահամարը նախատեսված է որպես կապի միջոց, հենց հիմա զանգահարեք եւ պատվիրեք, եթե չեք սկսել դեռևս, ընդհանրապես վերցրեք 1 ամսվա փոշի տարբերակով կամ հաբերի տարբերակով։ Մարդիկ կան, ում համար հեշտ չէ փոշի տարբերակով խմելը, դա նախընտրելի է, ձեր իրավունքն է։ Օգտագործեք առաջին օրերը եւ զգացեք արդյունքը ուղղակի, հավատալով, որ այնինչ այս տարիների ընթացքում արտադրվել է որպես դեղորայք, դրանց մեծամասնությունը շատ վատ ազդեցություն են ունենում մեր օրգանիզմի վրա։ Ես դա ունեմ սեփական փորձից իմ ծնողների, որոնք երկար տարիներ ունեցել են եւ շաքարային դիաբետի խնդիրը եւ ճնշման, եւ այդ դեղորայքը միշտ անդրադարձել է։ Տվյալ պահին լավ է կարգավորում է, բայց իմ օրացեք, որ քիմիան օրգանիզմում արդեն իսկ օթի միջոցով թափանցում է, հաբերի միջոցով ավելի վատագույն տարբերակի է տանում։ Բնությունը մեզ տվել է այդ հրաշքները, այնպես որ օգտվեք դրանից։ Ամենապարզ, ամենաավանդական թերևս խանութներից գնված կտավատի սերմը, թեկուզ եւ օգտագործեք սննդի մեջ, դրանք առողջարարեն։ Ամենահայկական ավելուկը, որ այստեղ կարելի է գտնել, բերվում է ֆրեզնոյից, մի օր հայտնաբերել եմ։ Կան բնության կողմից տրված մեղրը, իրենք հրաշքներ են տեղով, որ պետք է օգտագործեք, բայց կոնկրետ հիվանդությունների, կոնկրետ օրգանների դեմ սա կտավատի միջուկն է, որի միջուկի լիգնաններն են, այսինքն առանձնահատուկ կերպով արտազատված, եւ հազարավոր, եթե ոչ թե հարյուրավոր, այլ հազարավոր անգամ ավելի ուժեղ ու ազդեցիկ մեր հիվանդությունների ու պրոբլեմների դեպքում։ Բավականին շատ հետաքրքրական եւ շատ մատչելի է քո բացատրությունը, եւ ժողովուրդը կարծում եմ ընկալում է, ունենք հեռախոսազանգեր եւ այդ ամենին կանդրադառնանք ընդամենը հաշված ռոպեներ հետո, գովազդային կաշդաթար կլինի։ Սիրելի հեռուստատեսի բարեկամներն էլիս Bellband 88 929 2245 նեղության վարկանի լավագույն ընկերը զանգահարեք նեղության պահին։ Շարունակում ենք մեր ծրագիրը եւ խոսում ենք կտավաթի պարունակության մասին եւ կտավաթի կարեւորության մասին եւ առհասարակ մեզ արձագանքում են հեռուստադիտողներ, ովքեր որ վաղուց օգտագործում են եւ ներկայացնում են այդ ամենը ինչքանով է օգտակար նրանց օրգանիզմի համար։ Նրանք, ովքեր որ առաջին անգամն են լսում այս երևույթի մասին, ձեռք բերեք կամ ձեզ հետ արկող հարցերի պատասխաններն իմացեք Գևորգից եւ իհարկե զանգարեք, մենք աշխատում ենք ուղիղ եթերում։ Լավ, հաղորդման նախասկզբում ես ասացի, որ 2015 թվականն է։ 2014 թվականին մոտավորապես որոշակի բացատրություններ ներկայացրեցինք այս երևույթի նկատմամբ։ Այս երևույթի տարբերակ այս պահին 2015 թվականին ինչ-որ չափով նորանոր մտքեր կամ նորանոր ուղղվածություն ունի, սա որ ինչ-որ մի նոր բան տեղի ունեցել է այս… Այո, ավելի շատ տեղի պետք է ունենա, ինչի կապակցությամբ ցանկություն եղավ հանդիպելու մեր հեռուստատողների հետ, հատկապես երեկոյան ժամերին, դրա մասին կխոսենք եւ առավոտյան եւ այլ ծրագրերում։ Սիրելի հեռուստատողներ, այս 4 ամիսների ընթացքում հազարավոր մեր հայրենակիցներ եւ իհարկե շատ ու շատ այլ ազգի ներկայացուցիչներ գործածելով Flaxul Lignans-ը ստացել են իրենց արդյունքները։ Շատ-շատերը ունեն հարցեր եւ դրանց պատասխաններն են փնտրում, չեն կարողանում կապ հաստատել հարցերի պատասխանները ստանալ։ Շատ-շատերը ունեն հնարավորություն, ովքեր կցանկանան փետրվար ամսվա առաջին շաբաթ կամ ուրբաթ օրը դերևս կտեղեկացնեն գովազդով, փետրվարի 6-ին հավանաբար օրը վերջնականապես կճշտվի եւ գովազդների տեսքով եւ հաղորդումների ընթացքում ձեզ կտեղեկացնենք։ Իրականացվելու է Flaxul Lignans սեմինար։ Այսինքն ինչ է իրենից ներկայացնում սա IRT-ն թատերասրահում, որը գտնվում է ստուդիոյի հարևանությամբ, հրավիրելու ենք մեր բոլոր հեռուստատեսողներին, ովքեր ցանկություն ունեն մասնակցելու։ Ներկա կլինեն եւ ընկերության ամերիկացի ներկայացուցիչները, ընկերության եղբայրներից մեկը եւ Լոս Անջելեսյան ներկայացուցչությունը եւ բժիշկներ, բուսաբույժներ եւ իհարկե ես երեկոն կանցկացնեմ մեր բոլոր հայրենակիցների հետ, ովքեր կցանկանան մասնակցել։ Եկեք այդ օրը եւ իհարկե ասեմ բոլորին պատրաստված են նվերներ հենց ընկերության կողմից։ Եկեք այդ երեկոյի ընթացքում եւ տվեք ձեզ ուզող բոլոր հարցերը։ Դա երբ է տեղի ունենալու։ Փետրվարի 6-ին։
ինչպես տեղեկանան, կարծես էկրանին փոխվեց, ինչ որ հեռախոսը համար ավելացավ, դա երևի դա հեռախոսը համարը սա մեր ուղիղ եթերի հեռախոսը համարը եւ պատվերների պատմոսներս դրվաշի, այո։ Այո, 8-5-8-5-3-37-37-ը նախատեսված է հենց հիմա կապ հաստատելու համար, իսկ Flux Holdings-ի հետ կապված պատվերները եւ տեղեկությունները կարող եք ստանալ 310-868-82-ից։ Բայց ինչ այդ փետրվարի 6-ի այդ երեկոյի համար դուք ավելի դեռ համար, այո, գովազդային հոլովակով կներկայացվի կոնկրետ ամսաթիվը եւ ժամը, երբ պետք է համախմբենք այդ երեկոյի ընթացքում եւ կներկայացի ավելի մանրամասնորեն կներկայացի մասնակիցների կողմից եւ ավելի գիտականորեն ավելի պարզ դարձնելու համար թե ինչ երենից ներկայացնում այս ապրանքատեսակը, որը դեղ օրայք չէ, որը ոչ մի քիմիական բան չի պարունակում իր մեջ առասարակ եւ մանրամասնորեն կպատկերենք թե ինչումն է գաղտնիքը առասարակ, որ կարողանում է այս կտավատի այս առաջարկվող տարբերակը այդքան բուժարար լինել։ Սեմինարի ընթացքում կհնչեն բազմաթիվ նոր իհարկե մտքեր եւ իհարկե դուք կարող եք ստանալ ձեր հարցերի պատասխանները։ Այնպես որ սիրով սպասելու ենք ձեզ, կտեղեկացնենք օրը եւ ժամը հատկապես, որպեսզի համախմբենք 4401 Սան Ֆերնանդո հասցեում գտնվող ARTN թատերասրահ, որը հենց ստուդիոյի հարևանությամբ է։ Ողջույն, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Ես մի խնդրանք ունեմ, արդյոք հնարավոր չի այդ Flux-ը վաճառվի կամ դեղատներում, կամ խանութներում, մեզ համար հեշտ կլինի դա։ Ես մեծ կին եմ, չեմ կարող, է պապիրի, մի սպասի, խնդրում եմ այդ հարցը, եթե հնարավոր է, թող վաճառեն մարդիկ, ով պետքա գնա առնի։ Ներողություն, որտեղ եք ապրում դուք։ Իգլ Ռակ։ Այ հենց հիմա զանգահարեք 310-868-82-82 ձեր բնակարանում նստած ընդամենը։ Զանգահարեք եւ ձեզ հասցեն տեղեկությունները կվերցնեն եւ ձեզ 2 օրվա ընթացքում կբերեն ձեր տուն։ Դրանից ավելի հեշտ տարբերակ, դրանից ավելի մատչելի տարբերակ գոյություն չունի, կարծում եմ։ Այո, եթե ասենք դեղատներով վաճառվի եւ նույնը նորից պետքա գնաք վերցնել։ Ուզում եմ իմանալ, թե ինչն է խնդիրը, որ չի վաճառվում, էլի։ Վաճառվում է, ուղղակի ընկերությունը նախատեսում է ավելի շատ ձեր բնակարան բերելու, այո, եւ նաեւ կա ինտերնետային կայքը, որը մի փոքր կարող է դժվար լինի ձեզ համար, եթե համակարգիչների հետ դեռևս այդքան մտերիմ չեք հասցրել։ Գոյություն ունի ինտերնետային կայք www.ndi1.com։ Այս կայքով կարող եք պատվիրել, դարձյալ նույն ճանապարհով կգա։ Իսկ հեռախոսին պատասխանում են հայախոս, հայալեզու մեր հայրենակիցները։ Եվ անընդմեջ կարող եք զանգահարել եւ պատվիրել եւ այդ ամենը կփորեն ձեր բնակարան։ Դրանից լավ հնարավորություն, կարծում եմ, գոյություն չունի։ Իսկ դեղատներով վաճառվելը ինչու՞ չէ, որ այո, մենք միացանք արդեն հերոստատի տողին, երկար էր սպասում, ողջույն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ուզում եի իմանալ այս բան ձեր այդ փոշին օգտագործելու ժամանակ, թե որ այդները պետք է խմենք, թե ոչ։ Շատ լավ, շնորհակալություն հարցի համար։ Առասարակ երբ սկսում եք օգտագործել, դեղորայքը շարունակեք, այնինչ որ դուք խմում եք, որովհետև ձեր օրգանիզմը սովոր է եւ անհրաժեշտ է ձեր դեղորայքը։ Մի քանի օր օգտագործելու ընթացքում, 4-ից 7 օրվա ընթացքում դուք կզգաք տարբերությունը։ Այ եթե օրինակ խմում եք շաքարային դիաբետի դեմ դեղորայք, ընդունում եք ինսուլին, եւ միևնույն ժամանակ ընդունում եք Flux Holdings, որը գնում է եւ օրգանիզմին օգնում է արտադրել ինսուլինը, այսինքն ինսուլին արդեն սկսում է շատանալ օրգանիզմում։ Նշանակում է համատեղության դեպքում քանակությունը շատ կլինի օրգանիզմում, շատ քիչնի շաքարը։ Դրա համար 4-ից 7 օրվա ընթացքում դուք կզգաք, եթե խմում եք սա եւ լավ եք զգում, կամաց-կամաց պետք է թուլացնել արտաքին դեղորայքը, որը օգտագործում եք։ Միանգամից կտրել, միանգամից ընդունել սա, միգուցե օրգանիզմը նորմալ ռեակցիա չտա։ Այնպես որ կամաց պետք է դադարեցնել այլ դեղամիջոցները ձեր ընտանեկան, ձեր անձնական բժշկի հետ խորհրդակցելուց հետո անպայման։ Դուք եք եթերում, խոսեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իմ հարցը մեր ստամոքսի համար արդեն շաքարի պատասխանը ստացա, կուզեի նա իմանալ, որքան ժամանակ է օգտագործում, ամիսներով, թե ասենք ընդհատումներով։ Այդ հարցին կպատասխանի Գրիշան, ով ընդունում է հենց ստամոքսի համար եւ արդյունքները։ Ուրեմն ինձ համար շատ անհրաժեշտ հարցեր եւ շատ կարեւոր, որովհետեւ առանձնահատուկ ես դա օգտագործում եմ կոնկրետ հենց ստամոքսի ցավերի սուր ծակոցների դեպքում եւ իհարկե այս մի տուփը օգտագործելուց հետո կամաց-կամաց կարծես թե ստամոքսը ծավալը վերացան եւ իհարկե շարունակում եմ ես օգտագործել։ Մարդկա կարող ընդհանրապես կտրի եւ չշարունակի, բայց ես դեռևս շարունակում եմ օգտագործել, որովհետեւ վստահեցի, որ ցավը ցանկացած այդ կոնկրետ այս երևույթը եւ իհարկե չեմ ուզի, որ կրկնվեն այդ ցավերը եւ օգտագործում եմ շարունակաբար։ Իրոք ստամոքսիս ցավերը կային, այսպես կծկվում է եւ այլն,
դու գետերում չեք տեսնում, դա մեր տանն էին տեսնում, ամեն դեպքում հիմա դա չի լինում։ Առասարակ ինչպես խորհուրդ են տալիս բուսաբույժները, ցանկացած բուսական ծակում ունեցող նյութ, երբ ենք ընդունում ենք որպես դարման, որպես դեղամիջոց, նվազագույնը 3 ամիս պետք է օգտագործել, որպեսզի օրգանիզմը ամբողջապես ինտեգրվի այդ, կարողանա ամբողջապես ընդունել եւ լիարժեք դարձնել իր համար։ Իսկ եթե դադարեցնում եք, դա 3 ամիս հետո դադարեցրեք բոլոր դեպքերում, բայց չի խանգարում, որովհետեւ բացի կոնկրետ հիվանդության կոնկրետ օրգանների բուժումից, բուժման պրոցեսից, որն իրականացնում է այս բույսը, այս հրաշքը, միևնույն ժամանակ տալիս է էներգիա, որ կարելի է ամեն օր առավոտյան խմել եւ ունենալ լավ էներգիա։ Չէ, ամեն առավոտյան խմելը այսպեսին է։ Հիմա ես ինձ համար կարգ եմ սահմանել, որ առավոտյան գալիս էինք, ասես քննատատապ մոտենում էինք կոֆեի ջազվային ու փորձում էինք կոֆեն խմել։ Դու մոտենում ես ֆլաքսի տարային։ Արդեն սա է դարել կոֆեի տուփը, ես ծնում եմ հատ խառնում, հետո նոր արտանանում եւ կարծես թե ավելի ոգևորվում ու անցնում սուրճի։ Այնպես որ սա ընդունեք այդ որպեսի գիտություն, արեք շատ կարևոր երևույթ է, ես փորձում եմ եւ իմ աշկի վրա զգացել եմ, որ ինչքանով է նա օգտակար։ Ողջույն, դուք եթերում եք։ Ողջունում եմ ձեզ։ Բարևձեցի։ Հարգելի հայարժան ընկերներ, դուք Փետրվարի 6-ին կունենաք թարմավելուկ եւ չորացրած ավելուկ։ Մենք Փետրվարի 6-ին ունենանք թարմավելուկ եւ չորացրած ավելուկ, եթե մենք փորձենք շուկայի վերածել սեմինարը, կարող է եւ ավելուկ եւ չգիտեմ Փիփերտ եւ ամեն ինչ։ Բայց սեմինարը լինելու ավելուկի մասին ով խոսի։ Ես չունի, ես ով որ պահանջես, նա էլ եմ նվիրում։ Դուք եք բերելու։ Ինչպե՞ս։ Դուք եք բերելու այդ ավելուկը։ Այո, ես 20 ժամ ներկայանալու եմ բերելու։ Եվ եթե ինքը բերում է այս ավելուկը, ուրեմն կիսվում ես ինձ հետ։ Ես շատ շնորհակալ կլինեմ, որովհետև ավելուկը ամենահամեղ բույսերից մեկն է եւ ամենաօգտակար։ Բայց այնքան բերեք, որ Գևորգը կարողանա քեսնել ինձ պահի, որ հետո տա։ Շնորհակալ կլինեմ, եթե այդպեսի բան անեք։ Ես Փետրվարի 6-ին, այո, Փետրվարի 6-ին հրաշալի երեկո է սպասում, երբ ենք շատ ու շատ հարցերի պատասխաններ կստանանք, հետևեք գովազդերին եւ հաղորդումներին, կտեղեկացնեմ ես, թե երբ կտեղի կունենա սեմինարը, ընկերության ներկայացուցիչը, այսինքն ընկերության տերերից, եղբայրներից մեկը, ազգությամբ ամերիկացի բժիշկներ, բուսաբուժ մասնագետներ եւ Լոս Անջելեսյան ներկայացուցիչը, այնպես որ այդ օրը շատ հարցերի պատասխաններ ենք ստանալու։ Պասի, բայց դու չասացիր ավելուկի ինձ հետ կիսվելու։ Այո, իհարկե, իհարկե, շնորհակալություն նախորդ ավելուկի համար։ Եվ մեկ բան եի ուզում ասել, կապված ֆլաքսի հետ, եթե անգամ որևէ հիվանդություն կար եւ վերացավ, սիրելի հեռուստատողներ, նաեւ շատ օգտակար է մաշկի համար, մաշկի թարմության համար, մաշկի, այսինքն գույնը վերականգնվում է եւ միանգամից դառնում ես առողջ տեսքի։ Ես ինձ ասում եմ, դու մեկ սպիտակել ես, ճիշտ է։ Այո, այո։ Շառնակում ենք մեր եթերը, մեզ բավականին թվով հեռուստադիտողներին արձագանքում, ես կցանկանամ լսենք նրանց։ Այո, շատ արագ, որովհետև երկար է սպասում են, ողջույն։ Այո։ Լսում ենք ձեզ, տիկին, խոսեք։ Խոսենք արդեն։ Եթե ուզում եք։ Այո, այո։ Լսում ենք։ Իջեցեք։ Բարև ձեզ։ Հարգելի Գրիշա եւ Գևորգ, ողջունելի ձեր բարձր մակարդակ հաղորդաշարը լսելու, անկան էմոցիոնալ դրական հաղորդում եք վարում, որ հնարավոր չէ չհավատալ եւ վստահել ձեզ։ Իա, մեզ չհավատակ, մենք ձեզանից կնեղանանք։ Հա, չէ, սիրով, մենք շատ հաճելի է, թեկուզ նյութ էլ չլինի, բայց մեծ հաճույքով ենք, որտեւ բարձրակարգ է հաղորդումը վարվում։ Հարգելի Գևորգ, հարցում ունեմ, եթե մեկ մարդ խմում է սրտի, ճնշումի եւ շաքարի դեղ, դեղերին համընթաց կարելի է դա խմել, թե պետք է դադար դրվի դեղերը։ Շատ լավ, շնորհակալություն զանգի համար, քիչ առաջ պատասխանեցի նմանատիպ հարցի, եթե չեք հետևել երևի, կրկնում եմ։ Առասարակ պետք չէ անմիջապես դադարեցնել դեղորայքը, որովհետև մեր օրգանիզմը սովոր է դեղորայքին։ Մինչև սրա ազդեցությունը, այսինքն ֆլաքս հուլիգնսի ազդեցությունը օրգանիզմի վրա ներգործի, նվազագույնը 4-ից 7 օր պետք է ընդունել զուգահեռ եւ կամաց-կամաց պետք է թողնել դեղորայքը, միանգամից կտրել չի կարելի, որովհետև օրգանիզմը կարող է շատ վատ ռեակցիայի ենթարկվել։ Անպայման եթե ընդունում եք նման 3 տարբեր տեսակի դեղեր, խնդրում եմ ձեր բժիշկի հետ խորհրդակցեք եւս, թե ինչպես դադարեցնեք այլ դեղորայքի ընդունումը։ Սա օգտակար է, բայց կամաց-կամաց պետք է դեղորայքը թողեք, միանգամից չի կարելի։ Շնորհակալություն։ Ողջույն, դուք եք եթերում։ Ալո։ Այո։ Բարեցեք։ Բարեցեք։ Ես մի հատ փոքր հարց ունեմ։ Շատ կներեք, կա այդ ֆլաքսը ազդեցություն կազդի այդ հոդացավերին։ Հոդացավերի հետ կապված ունի՞ այդ հոդացավերի, այո, հոդացավերի հետ կապված խնդրեմ ունեմ։
Այո, ինչպես ասացի, յուրաքանչյուր օրգանիզմ ինդիվիդուալ է։ Հոդացավերի հետ կապված առասարակ դարձում է օրգանիզմի իմունային համակարգը բարձրացնելով, սկսում է ինքնին օրգանիզմը պայքարել դրա դեմ։ Օգտագործեք եւ արդյունքը կտեսնեք։ Նույնիսկ գոյություն ունի պադագրա հիվանդություն, որը հատկապես օրգանիզմը արտադրում է ավելորդ ապակյա նման կրիստալներ եւ վերջույթների վրա, հոդերի վրա սկսում է տեղավորվել այդ կրիստալները, որ անբուժելի հիվանդություն է, բայց Flaxur Lignus-ը ընդունակություն ունի նույնիսկ օգտակար լինելու այդ դեպքում։ Օգտակար է, որովհետև հենց օրգանիզմի իմունային համակարգը բարձրացնելով, այսինքն այրան բաղադրության մեջ մաքրում է եւ հավասարաչափ է բերում սպիտակուցների ու կարմիր գնդիկների հավասարությունը, այսինքն եւ դառնում է օրգանիզմը ավելի ուժեղ ինքնին պայքարելով հենց հոդացավերի դեմ։ Ձեր օրգանիզմին ինչպես կանադառնա, պետք է օգտագործեք, ինչպես կազդի ձեր օրգանիզմի վրա, պետք է օգտագործեք եւ զգաք ինքներդ։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն, համեցեք։ Բարև ձեզ, դուք եք եթերում։ Բարև ձեզ։ Հարցում ունեի, հարցումս այդպես է, որ ծրագրերից մեկում դուք ասում էիք, որ դեղերը, այսինքն այս սերմը, եթե գշերում օգտագործեք, դիաբետին ավելի շատ ազդեցիկ կլինի։ Արդյոք նույն բանը քոլեստրոլի վերաբերյալ է, որ գշերով օգտագործելը եւ քնել հանգստանալը իր ազդեցությունը ավելի շատ կլինի, թե ոչ։ Շատ լավ, շնորհակալություն զանգի համար, սիրելի հեռուստատեսող։ Առասարակ ինչ իրենից ներկայացնում, Flaxur Lignus-ի մեկ չափաբաժին ընդունելու դեպքում մենք օրգանիզմ ենք ուղարկում բավականին մեծ քանակությամբ լիգնաններ։ Լիգնանները դրանք պերիմուրային համակարգի առաջին շերտն է, այսպես ուշ տվողը, եւ մեր օրգանիզմի բոլոր հիվանդ եւ վնասված օրգանները վերականգնողը։ Եթե մենք այն ընդունում ենք առավոտյան, այնուհետեւ մենք սկսում ենք քայլել, սկսում ենք աշխատել, սկսում ենք պատտվել, շփվել, խոսել, մտածել, այսինքն սկսում ենք ծախսել էներգիա եւ բնականաբար ծախսում ենք նաեւ այդ լիգնանները։ Եթե մենք ունենք լուրջ հիվանդություն, որը պետք է անմիջապես օրգանիզմից վերացնել, կարելի է ընդունել երեկոյան քնելուց առաջ ցանկացած խնդրի դեպքում։ Երեկոյան, երբ ընդունում ենք եւ քնում ենք, այդ լիգնաները չեն ծախսվում մեր քայլելու, մեր խոսելու, մեր շփվելու ու աշխատելու ժամանակահատվածում, այլ ազդում են միայն օրգանիզմը քնած է, չի ծախսում էներգիա, միայն ուղեղի որոշ հատվածները եւ սիրտն են աշխատում այդ ժամանակ։ Նշանակում է այդ լիգնաների բազմականակ լիգնանները, որոնք անմիջապես ազդում են ձեր հիվանդության վրա, այսինքն գիշերը խմելու օգտակարությունը դա է։ Այնպես կարող եք ցանկացած պրոբլեմի դեպքում եւ գիշերը եւ առավոտը օգտակար է օգտագործել եւ դա շատ կարեւոր։ Բարև ձեզ, դուք եք եթերում, խոսեք։ Բարև ձեզ։ Ուշանում եմ ձեր հաղորդումը։ Շնորհակալություն։ Ունեմ մի հարց։ Ամուսինս է ծերկելս արյան քնություն տվեց, իրան պատասխանեցի, որ դու ունես elevated liver exam, anxiety, elevated liver enzyme. Հիմա կարա իր համար էր օրդերանից, որ ինձ կամ ինձ։ Շնորհակալություն հարցի համար։ Հիվանդության տեսակը թե ինչ էր, կարծում եմ կապված այրան սպիտակ գնդիկների հետ կարող է լինել։ Ձեր բժիշկը, եթե ձեր բժիշկը հայ է, խնդրում եմ ձեր բժիշկի հետ խորհրդակցեք այս մասին։ Իսկ առասարակ, յուրաքանչյուր մարդու այրան համար շատ լավ է, քանի որ այրանը զտման խնդիրներ ունի եւ օգտվում է լիարդին այրանը զտելուն եւ ինքը այրան մեջ այրան բաղադրությունը բավական կարգավորվում է ու այրան շրջանառությունը անոթների պատերը մաքրելով ճիշտ քանակությամբ խոլեստերոլ թողելով շրջանառություն է կարգավորում։ Պետք է ընդունեք, որպեսզի կարողանաք զգալ հենց ձեր օրգանիզմի վրա որքանով է օգտակար։ Հենց հիմա պատվիրեք եւ փորձեք 7 օրվա ընթացքում կզգաք թեթև տարբերությունը, իսկ ամիս եւ ամիսներ հետո արդեն լիարժեկություն դեպի։ Կարծում եմ, որպեսզի համար լավ կլինի։ Դուք ճշտեք բժշկի հետ ավելի շատ խորհրդակցեք։ Կոնկրետ հիվանդության մասը չեմ կարողանում հասկանալ, քանի որ հիվանդության մասը չենք կարողանում հասկանալ, որովհետեւ դուք ինքներդ էլ լավ չեք մեկնաբանում ինչ հիվանդություն է։ Ավելի լավ է կոնկրետ ճշտեք բժշկի հետ եւ այս երևույթի մասին խոսեք նրան։ Բայց բոլոր դեպքերում արյան համար շատ օգտակար է։ Կարող եք նաեւ խմել, հետո արդեն փորձել բժշկի հետ խորհրդակցել, որովհետեւ այդպես գլոբալ խնդիր չէ։ Բարև ձեզ, դուք եթերում եք, ամիջապես իջեցրեք հեռուստացույցի ձայնը, մեզ հետ խոսեք լեսափողի միջոցով։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գևորգ ջան, հարցս քեզ, որ ասում ես ամեն մեկը պետք է ինքը իր օրգանիզմի վրա հասկանա, ինչ է նշանակում, կարա չոքնի, կարա ավելի վնաս լինի։ Մեկ էլ երկրորդ հարցը, եթե կարելի է, ամենաշատը հատիկով խմում ես փիլերը, ամենաշատը օրը քանի հատ կարաս խմես։
Դե ինչ, անդրադառնանք հերոստատիտողների, մեզ մոտ հաշված ռոպեներ են մնացել, մի փոքր արագ ընթացք տանք եւ լսենք նրանց ողջույն։ Ողջույն։ Լսում ենք ձեզ։ Ես մի հարց ունեմ ձեզ։ Սիրով։ Նոր հետոր ասում եք, որ հոգնածությունը եւ մկանային ճավեր անցնում, ամուսինս մի ամիս է օգտագործում, ապրին երկրորդ են կորդեր արել, բայց ոչ մի օգուտ չի տալիս, ոչ էլ զգում ագրատարբերությունը։ Դուք էլ պետք է խմեք իստո։ Իստո դուք էլ պետք է օգտագործեք, որ ամուսնուն այսպես սթափեցնեք մի փոքր։ Չէ, ամուսին չի օգտագործում, ես չէի, որտեղ ես կտալատի շատ լավ եմ ճանաչում, հետո այսօր էլ ռեկլամանում ասում է, մի հատ մարդ ասում է, 6 հատ օրական 6 հատ լեգզում էի խմում, հիմա եթե խմում եմ անտելա։ Ոչ ոք իրան օրական 6 հատ լեգզում չի նշանակի, կերորդին հատա գոնե ռեկլամը հանի։ Նեքսիումը։ Նեքսիում Այո, ներժում հերուսայտով, առանց արդյոք շնորհակալ։ Եթե չափ ներժում օրական, ոչ մի վրեժ դրան չի նշանակի, որտեղ մի հատ է ներժում նշանակում։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն, շատ հետաքրքիր մեկնաբանեցիք, բայց ես այդքան ներժում հավատացեք օգտագործում եմ, անձամբ ես։ Ես էլ նույնն եմ ուզում շնորհակալ։ Անձամբ ես օգտագործում եմ եւ այլևս չեմ օգտագործում, որովհետեւ ինձ թվում է անդադ ինձ ներժումն է օգտագործը փրկելու, բայց օգնում էր, բան չունեմ ասելու, բայց Այս երևույթին անդրադառնալուց հետո ես փորձեցի ընդհանրապես հրաժարվել դեղորայքից։ Սա առաջինը, երկրորդ տարբերակը ամուսինը դեռ չի Այո, սիրելի հարուստատու, ինչպես այս հրամասին են խոսում, որ ինդիվիդուալ է կլինեն 1000-ից 1 օրգանիզմներ, որոնք ուղղակի ոչ մի ռեակցիա չեն տա այս բույսի հետ, այս բուսականության հետ։ Միգուցե դա ձեր ամուսնու օրգանիզմը հենց այդպեսին է, որ չի կարողանում ընդունել, չի կարողանում լիարժեք մարսել, օրգանիզմ չի ներծծվում լիգնաններ, այլ դուրս է գալիս երևի ինչպես որ ընդունում է, դրա համար իր ազդեցությունը չի ունենում։ Եվ միգուցե կունենա հետո։ Ողջույն, դուք եթերում եք։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես երկու հարց ունեի, էլի, ուզում եմ իմանալ այդ տեղը թայրոիդի խնդրեմ ունեցողին կարելի է թե ոչ, իսկ երկրորդը լիվերին եւ մեզելու համար տարբերություն կտա թե ոչ։ Ներողություն, թայրոիդը կբացատրեք ինչա, մենք այստեղ բժիշկներ չենք եւ ուզում ենք իմանալ կոնկրետ դրա հայերեն տարբերակը։ Զոբը։ Զոբը։ Այո, ճիշտ է, ճիշտ է, հիշեցի թարգմանը։ Շնորհակալություն հարցերի համար։ Առաջին հերթին մեզելու համար օրգանիզմում նախ առաջին հերթին առաջացնում է փորթուլություն առաջին օրերին։ Ընդունողները զգում են փորթուլություն։ Ինչի հետ է կապված, որովհետև յուրաքանչյուր մարմին, յուրաքանչյուր օրգանիզմ ունի իր 3 չափի, այսինքն որքան է, 2 մետր է հասակը, 6 մետր աղիքային համակարգ։ Եվ այդ աղիքային համակարգը տարիների ընթացքում սննդի մնացորդներից առասարակ իր պատերի վրա գոյացություններ ունենում։ Եվ առաջին օրերին, երբ ընդունում եք, այդ ամենը սկսում է մաքրել եւ արտազատել օրգանիզմը, այսինքն ունենում եք փորթուլություն։ Միզելու համար, երբ օրգանիզմում ճիշտ գործում է օրգանները յուրաքանչյուր, օրինակ պոչկաները եւ միզուղիները կարգավորվում են, մաքրվում են, նշանակում է ժամանակին է լինելու։ Եթե խնդիր կա սակավամիզության, այսինքն դժվար է դա տեղի ունենում, ուրեմն փորձեք օրգանիզմի վրա եւ անպայման արդյունքը տեսնելու եք։ Իսկ զոբի համար ոչինչ ասել չեմ կարող, որովհետեւ զոբը դրանք գոյացություններ են, բայց քանի որ ֆլաքսուլ լիգնենսը արդյունավետ է եւ օգտակար, նվազագույնը 82%
օրգանիզմում սպանում է քաղցկեղի բջիջները, այսինքն քաղցկեղը ինքը գոյացություն է, չարորակ գոյացություններ են, ուռուցքներ են, եւ նաեւ կարծում եմ պետք է որ օրգանիզմից վերացնի ցանկացած ավելորդ գոյացություն, գոնե դրա աճը կանգնեցնելով։ Օրգանիզմի վրա ինդիվիդուալ պետք է դուք ինքներդ փորձարկեք ձեր օրգանիզմը ինչպես կընթունի եւ ինչպես ռեակցիա կտա։ Մենք զանգ եւ ավարտում ենք հաղորդումը, ողջույն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես հարցում եմ Գևորգին։ Փոքր ճարակ։ Ուրեմն ինձ մոտ ճնշումի շատ անկում ածածեր է, ծոջումը աղապակած է։ Հետաքրքիր է, ուզում եմ իմանալ, դուք գիտեք այդ դեպքում ինչ կարելի անել, կարելի է ծածր ճնշումի դեպքում 80-40 ճնշումը։ Ծածր ճնշումի դեպքում։ Շնորհակալություն։ Ինչպես նշեցինք, ոչ թե ճնշում իջեցնող է այս երևույթը կամ բարձրացնող, այլ օրգանիզմի ճիշտ նյութափոխանակությունը եւ այրան ճիշտ շրջանառությունը կարգավորող։ Կարգավորման դեպքում միգուցե եւ օրգանիզմի համապատասխան օրգանները, որոնք պատասխանատու են աղի, այսինքն աղի համար, որոնք պատասխանատու են այրան ճիշտ շրջանառության համար, այրան քանակի, այրան մեջ ճիշտ քանակի սպիտակուցների ու կարմիր գնդիկների բաղադրության համար, եթե սրանք կարգավորվում են, ապա կարգավորվում է ճնշումը։ Միգուցե ցածր ճնշման դեպքում դուք ինքներդ այդ պատվիրեք եւ ընդունեք եւ արդյունքի մասին զանգարեք ու խոսեք մեզ հետ, որ նույնպես կարգավորվել է, այսինքն եկել է ճիշտ բալանսի։ Կամ միգուցե դուք այդ ցածր ճնշումով ձեր օրգանիզմը իրեն լավ է զգում, այսինքն դա է ձեր ճնշման չափը, իսկ եթե ոչ, ապա օգտագործեք եւ փորձեք ձեր օրգանիզմի վրա։ Օգտագործեք կանոնի մեջ։ Վնասակար ամենակարևոր նախադասությունը ասեմ, որ վնաս չի տա, եթե օգուտ չտա, վնաս չի տա։ Օգտագործեք եւ տեսեք ձեր օրգանիզմի համար արդյոք օգտակար է թե ոչ։ Դե ինչ, օգտագործեք, որը որ շատ կարևոր է, սիրելի բարեկամներ, ես պարզապես ուզում եմ ասեմ, որ այսքանով ուզում ենք ավարտենք այսօրվա եթերը, շնորհակալություն Գևորգին, որ կրկին անգամ եկավ եւ մասնագիտական ձևով փորձեց ներկայացնել այս երևույթի մասին։ Ինչևից է, այսօր այսքանը, լավ եղեք, ապրեք խաղաղությամբ, իղեք Երջանիկ եւ ապահով եւ ընդմիշտ ունեցեք լավ տրամադրություն։ Շնորհակալություն քեզ եւ մեր հեռուստատողներին, հիշեցնեմ փետրվարի 6-ին, սիրելի հեռուստատողներ, ապրում կտեղեկացնենք էլի, պարտադիր բոլորին, փետրվարի 6-ին լինելու է սեմինար, հաճելի կլինի բոլորիդ տեսնել այստեղ։ Շնորհակալություն։ Ցեսցիոն։